Անթև շապիկով տղամարդը ամռան հիշողությունը փորձում է տակ պահել։ Գետավանում հոկտեմբերին այսպիսի աշուն հաճախ չի լինում։ Դիմացի սարերի ձյունը չի հալչում անգամ օգոստոսի արևից։ Համարը տեղումը ընդամենը երևի միամսուպես երկու ամիս, այն էլ ցրտությունները։ Գետավանը հաթերքը գրկող սարերը մարտական դիրքեր են, 3000 մետրից բարձր։ Աշխարում ուրիշ ոչ մի տեղ այդքան վերևից զինվորը չի հսկում երկրի սահմանները։ Երկնքից մոտենք, աստծոց ենք մոտենք։ Մենք աստված ենք կանչում, սարիային կողմից Ալլահ են գոռում, շարունակում է Մայոր Սարգսյանը։ Հենց նոր է իջել տղերքի մոտից, ամեն ինչ լավ է։ Սահմանը կայուն ձեռքերում է, ինչպես որ եղել է, ավելի է ամրացել, օրեցօր ամրապնդվում է։ Հիմա ավելի շուտ են թիկունքից սահման հասնում։ Մեծ-մեծ անիվներով զինվորական մեքենաները Վարդենիս Մարտակերտով սլանում են փամփուշտի արագությամբ։ Ռազմավարական նշանակություն ունեցող ճանապարհը Վարդենիս Մարտակերտ ավտոճանապարհը երրակի անգամ կրճատվել է, ոչ թե կրկնակի, այլ երրակի անգամ ժամանակի առումով կրճատվել է, շարժը կատարում է ավելի արագ ու ավելի որակին։ Չի տանում, թրցնում է ամուսինը Մանուշակին Գետավանից Հրազդան։ Ամեն շաբաթ օր ընտանիքով ճանապարհին են, գնում են նույն օրը հետ գալիս։ Մենք այստեղից Հայաստան գնում էինք մոտավորապես 5 ժամում, իսկ այժմ մոտ 3 ժամում հասնում ենք մեր տուն, այսինքն կարելի է գնալ, մի հատ սուրճ խմել ու հետ դառնալ քո բնակարանը։ 7 տարի առաջ խորթուբորդ ճանապարհներով Մանուշակին սերը բերեց Արցախ։ Մանկավար Շարթուրի կինն է, ինքն էլ Գետավանի միջնակարգ դպրոցում է աշխատում։ Ես որոշել եմ այստեղ ընդհանրապես ճանապարհ կարելի է ասել չի եղել։ Կարևորագույն բացությունը կարող ունենալ, քանի որ ուղղակի երակյան Համահայկական հիմնադրամը ամբողջ սփյուռքահայերը եւ ամբողջ աշխարհի հայերը համատեղ սարքեցին այս ճանապարհը, որպիսի հեշտացնեն իրենց հայրենակիցների կյանքը։ Բիզնեսի կյանքն էլ է աշխուժացել գյուղում, ամեն ամիս մայրուղուն նայող նոր խանութ է բացվում, հները մեծացնում են չափերը, թարմացնում տեսքը։ Շարժը այս կողմով ահավոր շատացել է, գնորդները միայն գյուղի այն առաջվա բարեկամ հարևանները չեն, տարբեր տեսակի հաճախորդներ են ունենում և արտասահմանից և Հայաստանից։ Դանելյան Արևիկ Սերյոժովնա։ Կապույտ աչքերով կնոջը տեսնելիս խանութ մտնողները սկսում են ռուսերեն խոսել, սլավոնական արտաքինն է շփոթության մեջ գցում։ Ես չիստի հայ եմ, հաթերքից եմ, ամուսնացած չափար գյուղը։ 12 տարի Գետավանի դպրոցի բուֆետն է ղեկավարել, հետո որոշեց ավելի լուրջ բիզնես սկսել։ Ես խանութումը 99 թիվից, խանութը շենքը փոխել ենք, բուջրա եղել, նոր փոխել ենք, տղերքը սարքեցին, շատ շնորհակալություն նրանց, սարքեցին, մամ աշխատի, հոգյակում քեզ համար պահել ենք ես։ Երբ հարևանությամբ նոր խանութ են բացում, Արևիկը իրար չի խառնվում, թե հաճախորդ կկորցնի, կայացած խանութպանի բարձրությունից է հարցին նայում։ Ջահելները նելի աշխատեն, ոչ մի բան, թո ավելանան, ավելի լավ։ Ճանապարհը սարքեց հիմնադրամը, թո շատ շնորհակալություն հիմնադրամի, որ մեր գյուղը այսքան զարգացրավ, էլի զարգացավ, լավ ճանապարհը նորմալացավ, փոշի մեջ կորում էինք, փոշի մեջ գդաժե աչքները ցավում էր փոշից։ Փոշու փոքրիկ ամպերը հիմա միայն դպրոցի հետևում են։ Գետավանում Հայաստան համահայկական հիմնադրամը համայնքային կենտրոն է կառուցում հանդիսությունների մեծ սրահով, այստեղ կտեղափոխվեն գյուղապետարանն ու պոլիկլինիկան։ Մասնակցում ենք այդ հիմնադրամ կողմից գումարների հավաքմանը եւ
որը օգտագործում է այսպիսի նպատակների համար։ Մեր զինծառայողների ընտանիքներն են ստեղ ապրում, իրենք էլ օգտվում են այդ կատարած աշխատանքից։ Եկեք Արցախ, տեսեք միասին ինչ երկիր են կառուցում, հրավիրում է մայորը։ Վարորդին հրամայում շարժիչը գործի գցել, ուշանում են ծնունդից, զորամասում երկու զինվոր 20 տարեկան դարձան։